Երկիրն այսօր իրականորյա թողարկման ժամն է, ես իվ իմ գործընկերները ողջունում ենք ձեզ։ Արցախում ու Հայաստանի Հանրապետության սահմանին թշնամին շարունակում է Սադրիչ իր ոճով գործել։ Տարբեր հատվածներում թե հայկական մարտական դիրքերի, թե գյուղերի ու մշակվող դաշտերում աշխատող խաղաղ բնակիչների ուղղությամբ թշնամին կրակում է։ Այսպիսի դեպքերի հաճախականությունը փոքր չէ։ Ադրբեջանը անընդհատ հիշեցնում է Հայաստանի իշխանություններին, որ խոստացած պայմանավորվածությունները չկատարելու դեպքում ուժի կիրառումը տարբեր մասշտաբներով կրկին առաջին պլան կգա։ Նկատում է ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը։ Տան պատուհաններին թշտամու կրակոցների հետքերն են Բաքում ուտ փամփուշտ, տունը Արցախի կարմիր շուկայում։ Մոտ 20 րոպե են տևել կրակոցները, արցակված գնդակները հասել են բնակելի տարածքներ։ Մանրամասներն Արցախի մարդու իրավունքների պաշտպանն է հայտնում։ Ադրբեջանական իշխանությունների հանցավոր վարքագիծը, ինչպես նախկինում, այնպես էլ այսօր որևէ փոփոխության չի ենթարկվել և շարունակում է հետապնդել նույն հայատյաց և ցեղասպան նպատակները։ Հուլիսի 27-ին և 28-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները խախտել են հրադադարի պահպանման ռեժիմը, կրակվածել Տոնաշենի կարմիր շուկայի թաղավարտի հատվածի Արցախի պաշտպանության բանակի մարտական դիրքերի ուղղությամբ։ Հայկական կողմից տուժածներ չկան, հայտնել էր Արցախի պաշտպանության նախարարությունը։ Ադրբեջանի այս ագրեսիան երբեմն ընդմիջող խաղաղասիրական դրսևորումները բեմադրություն է համարում Արցախի օմբուդսմենը։ Ադրբեջանական կողմի ագրեսիվ վարքագիծը նպատակ ունի խաթարելու բնականոն կյանքն Արցախի համայնքներում և ահաբեկելու քաղաքացիական բնակչությանը։ Բայց ադրբեջանական ագրեսիան միայն Արցախով չի սահմանափակվում։ Նույն օրը հուլիսի 28-ին հաղորդագրություն տարածեց նաև Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը։ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ էին բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածի հայկական մարտական դիրքերի ուղղությամբ։ Մոտ ապագայում սպասվում է Նիկոլ Փաշինյան և հերթական հանդիպումը, այս բախումները այսպես թեթև այդ դրամաբանության մեջ պետք է դիտարկենք, որ սահմանային այդ լարվածությամբ նրանք փորձում են ուժի ձևով էլ որոշակի ճնշումներ գործադրել, որպեսզի սպասվող բանակցություններում հնարավորինս մաքսիմալ արդյունքներ գրանցեն իրենց համար։ Ադրբեջանի ակտիվությունն ընդդիմադիր պատգամավոր Տիգրան Աբրահամյանն էլ բացատրում է տեղերում բարենպաստ դիրքերում ամրանալու մտադրությամբ։ Մեր զինված ուժերի ցանկացած շարժ ներքին վերադասավորումներից սկսած թշտամին դիտարկում է որպես ռևանշի փորձ ու հասկացնում, պատրաստ է ամեն գնով դա կասեցնել։ Մեծ առումով Ադրբեջանը պատերազմից անմիջապես հետո, օգտվելով Հայաստանի իշխանությունների քաղաքական թողտվությունից և լռությունից իր հիմնական խնդիրը լուծել է՝ գլխավոր ուղղություններով ստանալով մարտավարական և ռազմավարական առավելություն։ Կան որոշ ուղղություններ, որտեղ դիրքային պայքարը դեռ ընթանում է, ինչը ուղեկցվում է իրադրային փոփոխություններով։ Սեպտեմբերին Հայաստանն իր զորքերն ամբողջությամբ դուրս կբերի Արցախից, 10 օր առաջ էր հայտարարել անվտանգության խորհրդի քարտուղարը։ Արմեն Գրիգորյանի այս հայտարարությունն ըստ ռազմական փորձագետի ներքին լսանի համար չէր, այլ Ադրբեջանի։ Ադրբեջանի սրտով հայտարարություն էր հենց, որովհետև իրենց կողմից բազմիցս հայտարարություններ էին հնչում, որ հայկական կողմը դեռ լիարժեք զորքը դուրս չի բերել Արցախից։ Այդ հայտարարությունը, այսպես ասած, ոնց որ ավելի շատ իրենց էր ուղված, որ բան չի մնացել, ես այս թիկլն էլ ավարտենք, բոլոր զորքերը դուրս ենք հանում Արցախից։ Բայց որքան էլ Ադրբեջանի պահանջներն այստեղ կատարվում են, այդ երկիրը շարունակում է հիշեցնել, պատերազմն անավարտ է, իր հավակնություններն էլ անսպառ։ Անահիտ Հովանեսյան, Երկիրն Այսօր։ Արցախի հարցն ու կարգավիճակը, ինչ է լինելու։ Հայաստանի ներկա իշխանության պատկերացումները պաշտոնապես ներկայացվում են առանց Արցախի։ Պետք է ակտիվորեն քննարկել Լեռնային Ղարաբաղի հարցը Հայաստան-Ադրբեջան հարաբերություններից տարանջատելու տարբերակը։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն է հայտարարել։ Արցախից այս օրինակ հայտարարությունները տագնապով են լսում։ Անահիտ Իվանյանն է ցանոթացել հայկական երկրորդ հանրապետությունից հնչող ահազանգին։ Ադրբեջանի հետ խաղության պայմանագիր հնարավոր է կնքել նաև առանց Լեռնային Ղարաբաղի հարցի վերջնական լուծման։ Համենայն դեպս, այսպես է կարծում մեր երկրի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Արմենպրեսի հետ զրույցում ասել է, նման գաղափար նույնպես կա, բայց դեռ վաղ է որևէ բանաձևի մասին խոսելը։ Իրեն գաղափարներ են ներկայացնում և տեսակետներ են ներկայացնում, բայց կոնկրետ գործողություններ չի երևում։
Հակառակը կոնկրետ գործողությունները այն են, որ 30 տարվա մեջ կետերման գործընթացը պես քանդվում է։ Կոնկրետ գործողությունները այն են, որ Հայաստանը իր ձեռքերը լվանում է Արցախից։ Քաղաքական հարաբերությունների մակարդակի նշաձողը Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության միջև լրիվ իջեցվում է։ Եվ երբ որ խոսում է հարցի քննարկման մասին, պետք է նաև համապատասխան քայլերի հաջորդականությունը հրապարակայնացի, այսինքն ինչպես են դա պատկերացնում և ինչ սկզբունքներով։ Մինչդեռ ընդամենը 2.5 ամիս առաջ, երբ Հայաստանի ներկա իշխանություններն արձագանքել էին Բաքվի 5 կետանոց առաջարկներին, իրենց պատասխան 6 կետերից մեկում նշել էին հայկական կողմի համար հիմնարար է նաև Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի որոշման հարցը։ Հայաստանի պատկերացումները առանց Արցախի և առանց հարցի հիմնալուծման կնքելու խաղության պայմանագիր որևէ, այսպես ասած, բաց մեկնաբանություններ և բաց բացատրություններ չկան։ Ամենայն դեպս մենք տեսնում ենք, որ կան լղոզված և ոչ այսպես խորքային բացատրություններ, իսկ հակառակորդ կողմը ավելի խորքային, ավելի նախահարձակ մոտեցումներ է ցուցաբերել։ Եթե որ Ադրբեջանը փորձում է հասնելու խաղության պայմանագրի ստորագրման իր պատկերացումներով և իր ներկայացրած սկզբունքներով, բնականաբար այդ ամենը միտված է լինելու Արցախ-Ադրբեջանի կազմում թողնելու։ Ինչ է լինելու Ղարաբաղի հարցը և կարգավիճակը, Արմեն Գրիգորյանը փորձել է պատասխանել նաև այս հարցին, ինչպես միշտ կարգավիճակի մասին խոսք չկա։ Մենք բազմից ենք ասել, որ Ղարաբաղի հիմնախնդիրը մեզ համար տարածքային հարց չէ։ Այդ առումով մեզ համար սկզբունքային է Ղարաբաղի հայության անվտանգությունն ու իրավունքները։ Վարչապետ Փաշինյանը ազգային ժողովում ունեցած ելույթներից մեկում նշեց, որ կա գաղափար Լեռնային Ղարաբաղի հարցը տարանջատել Հայաստան-Ադրբեջան հարաբերություններից։ Մենք հիմա ակտիվորեն պետք է քննարկենք այդ տարբերակը և որոշենք ինչպես առաջ գնալ։ Իսկ պարոն Գրիգորյանը չէր բարեհաճում, չէ խոսել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքից։ Պարոն Գրիգորյանը չի բարեհաճում խոսել Հայաստանի Հանրապետության կողմից Արցախի ժողովրդի և Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորի դերի մասին։ Գիտեք, շատ պարզ է և շատ հասկանալի Արցախի ժողովրդի անվտանգության հարցերը, և այդ անվտանգության երաշխավորի դերի հրաժարումի հետո, և այն այսպես շատ հեզասա փոխանցելով ռուս խաղապահներին, Հայաստանի իշխանավորները և մասնավորապես նաև Արմեն Գրիգորյանը շատ հեշտությամբ խոսում են Արցախի ժողովրդի անվտանգության հարցերի մասին։ Այս նորից եմ ես ուզում անդրադառնալ, թե ուր մնաց Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, քողարկված իրենց քաղաքականությունը, իսկ իրենց քաղաքականությունը արդեն իսկ կարծում եմ վաղուց քողաձերծվել է, և շատ ակնհայտ է, որ նրանք տանում են Արցախը դեպի Ադրբեջան և Ադրբեջանի կազմում թողնելու։ Այդ մասին իրենք պետք է շատ հստակ խոսեն։ Արցախցի պատգամավորը վստահեցնում է, անկախ Հայաստանյան այսօրվա իշխանությունների դիրքորոշումից, իրենց կողմից դիմադրություն, համապատասխան քայլեր նաև քաղաքական որոշակի գործընթացներ լինելու են։ Անահիտ Իվանյան, Երկին այսօր։ Վաղվանից օգոստոսի 1-ից կմեկնարկեն Լաչինի Միջանցքին այլընտրանք ճանապարհի Հայաստանի տարածքով անցնող հատվածի կառուցման աշխատանքները։ Այս ուղու ադրբեջանական հատվածը արդեն կառուցված է։ Հայաստանի մասը կառուցելուց հետո Բերձորի շրջանը և Լաչինի գործող միջանցքը ամբողջությամբ կհանձնվեն Ադրբեջանին։ Նոր մայրուղու շինարարությունը նախատեսված է պատերազմի ավարտը ազդարարող հայտարարությունում, որն ընդունվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ին։ Ադրբեջանի իշխանությունների համար ստեղծվել է շահեկան իրավիճակ։ Պատերազմից գրեթե 2 տարի հետո էլ առանց որևէ կրակոցի հայկական բնակավայրեր են ձեռք բերում։ Անահիտ Հովանիսյանն է կարծիքներ լսել Լաչինի միջանցքի հանձնման վտանգների մասին։ Պաշտոնական Երևանը Հայաստանի շահերով չի առաջնորդվում։ Խորհրդանական ընդդիմադիրներն այսպես են արձագանքում հայկական երկու պետությունները կապող Լաչինի միջանցքին փոխարինող ճանապարհի շինարարության մեկնարկի մասին լուրին։ Սա սկսվեց նրանից, որ Ադրբեջանը պահանջեց սիմետրիկություն առաջացնել Լաչինի միջանցք և, այսպես ասած, Զանգեզուրի միջանցք հասկացությունների միջև, և հայկական կողմը ամենայն հավանականությամբ այդ սիմետրիկության զոհն է դարձել, և որպեսի խուսափի, այսպես ասած, Զանգեզուրի միջանցքի իրավական ռեժիմով այդ միջանցքը Ադրբեջանին հանձնելու հնարավորությունը խափանի, զիջել է Լաչինի միջանցքի
իրավական ստատուսը։ Փորձագիտական շրջանակը հիշեցնում է, ըստ նոյեմբերի 9-ի Երակոմ փաստաթղթի, Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև կապն ապահովելու համար 3 տարվա ընթացքում պետք է հաստատվի Լաչինի միջանցքով նոր երթուղու կառուցման նախագիծը միայն։ Ադրբեջանի շտապողականությունը հասկանալի է, փաստաթղթով սահմանված վերջնաժամկետին դեռ ավելի քան 1 տարի կա, բայց այս երկիրն արդեն ճանապարհի իր հատվածի շինարարության ավարտի մասին է հայտարարում։ Իսկ ուր է շտապում Հայաստանը։ 3 տարին դեռ չի անցել, ստացվում է, որ նախագիծը, եթե անգամ չեն հաստատվել, բայց ճանապարհը կառուցելուց հետո կառուցում, պատրաստում, պրծնում են, նոր նախագիծը բերում են հաստատման։ Իսկ այդպիսի սահմանում նոյեմբերի 9-ի հաստատում չկա։ Հայաստանը պետք է փորձեր գոնե այս հայտնի փաստաթղթով սահմանված ձևակերպումներն ու ժամկետներն իր օգտին ծառայեցնել, ասում է ռազմական փորձագետը։ Մենք օր առաջ, եթե որոշել ենք դուրս գանք Լաչինի միջանցքից եւ տեղափոխվենք այլ ընտրանքային ճանապարհով, դա բնականաբար հոգեբանականից, ռազմականից, տնտեսականից տարբեր խնդիրներ է առաջացնելու։ Որ կորուստները շատ են լինելու, պնդում է նաեւ ընդդիմադիր պատգամավորը։ Լաչինի միջանցքը միայն ճանապարհ չէ, հիշեց Ռուստամյանը. Լաչինի միջանցք ասածը միայն ճանապարհ չի, դա անխափան կապ է իր բոլոր ինֆրաստրուկտուրաների ապահովմամբ, ամբողջությամբ, էներգատարներ, գազատարներ, կապ եւ այլ եւ այլ։ Կորուստներից տարածքայինի մասին 1 ամիս առաջ իր ասուլիսում Հայաստանի վարչապետ Փաշինյանն արդեն հայտարարել էր. Լաչինի միջանցքի գործող երթուղին փոխելու դեպքում Ադրբեջանի վերահսկողությանն են անցնելու այն տարածքները, որոնք չեն գտնվում նախկին լղիմ սահմանում։ Հիմա գյուղի բնակիչները վերաբնակեցվելու են այլ տեղեր։ Դե գիտեք, Բերձորի բնակիչների, Լաչինի բնակիչների խնդիրները մենք կառավարության որոշումներով լուծում ենք, Աղավնո գյուղի բնակիչների խնդիրները Արցախի կառավարության միջոցներով կարծում եմ կլուծվեն։ Սուսի վերաբերյալ չեմ կարող ասել, որովհետև այս պահին տեղեկություններ այդպեսի չունեմ։ Բերձորի կորստի նաև բարոյահոգեբանական կողմի մասին են խոսում փորձագետները։ Իրանագետ Վարդան Ոսկանյանը Բերձորն անվանել է հետանկախության շրջանի հայկական զենքի հաղթական փառքի վերջին խորհրդանիշներից։ Բերձորը պարզապես միայն բնակավայր չէ, հաղորդակցության ուղի չէ, գազամուխ կամ համացանցային մալուխ չէ։ Բերձորն այն խորհրդանիշներից է, որը մատնում է, որ Հայաստանը որպես ազգ և պետություն կարող է ունենալ ոգի, ջախջախել ճշնամուն, ջախջախել հերոսաբար։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից էին հայտնել, որ Բերձորի միջանցքին փոխարինող ավտոճանապարհի հայաստանյան հատվածի կառուցման աշխատանքները կմեկնարկեն այս տարվա օգոստոսին։ Անվտանգության խորհրդի քարտուղարն էլ շինարարության ավարտի ժամկետներ հստակեցրել։ Ըստ նրա, այն սահմանված է նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ, չնայած փորձագիտական շրջանի պնդումներին, որ այդտեղ խոսքը միայն նախագծի հաստատման վերջնաժամկետի մասին է։ Անահիտ Հովանեսյան, Երկին այսօր։ Մեր Սփյուռքի դեմ թուրք-ադրբեջանական տանդեմը պայքար ավելի է ուժգնացրել։ Որքան ժամանակ է նրանց ռետորաբանության մեջ առկա է միթես, թե իբր Հայաստանի հետ հարաբերությունների բարելավմանը խանգարում է հենց հայկական Սփյուռքը։ Անկարան ու Բաքուն փորձ են անում այսպես պայքարել աշխարհաքաղաքական տարբեր կենտրոններում հայկական ազդեցության լոբիստական կազմակերպությունների դեմ։ Մանրամասները Մարինե Մելիքսեցյանի տեսանյութում։ Հայ-թուրքական և հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը խանգարողը հայկական Սփյուռքն է, հայկական լոբին։ Անկարայից և Բաքվից բարձրաստիճան պաշտոնյաների շուրթերից այս թեզը վերջին շրջանում հաճախ է հնչում։ Ադրբեջանի նախագահը օրերս Բաքվում ընդունելով Եվրախորհրդարանի պատվիրակությանը նախասել էր, թե զարմացած է, քանի որ վերջին անգամ նման այց 4 տարի առաջ էր եղել, հետո անմիջապես բողոքել էր։ Եվրախորհրդարանն ավելի ագրեսիվ է Ադրբեջանի հանդեպ, քան Հայաստանի խորհրդարանը։ And we were subject of accusations, insults. Մեր հասցեին հնչել են մեղադրանքներ, վիրավորանքներ և տարածվել է սուտ տեղեկություն։ Ես նույնիսկ մոռացել եմ հակա-ադրբեջանական բանաձևերի քանակը, որոնք ընդունել է Եվրախորհրդարանը տարբեր ժամանակներում։ Բայց Ալիևը լավ է հիշում վերջին բանաձևը Լեռնային Ղարաբաղում պատմամշակութային ժառանգության ոչնչացման մասին։ Այս գարնանը ընդունված փաստաթղթով եվրոպադգամավորները դատապարտել էին Ադրբեջանին Արցախում հայկական մշակութային ժառանգությունը միտումն ավոր ոչնչացնելու համար։ Ագրեսոր երկրի նախագահը Եվրախորհրդարանի արտաքին հարցերով կոմիտեի նախագահին փորձել է համոզել, թե իբր վանդալներն ու բարբարոսները հայերն են։ Միևնույն ժամանակ ասել, թե Եվրախորհրդարանի ընդունած բանաձևերն իր համար նշանակություն չունեն, քանի
vor dranc chen khangarum Bakfin, lav haraberutyunner unenal Brüsseli het. Handipman Aliyevi lezun aveli yerkar e, khani vor entamena 1 or arach na energetik volortum razmavarakan gortsenkerutyan phokhmbrman hushagirer storagrel Evrohanznajogovin nakhaga Ursula von der Leyen-i het u lsel neranits te Azerbaijan-e vstaheli gortsenkere. The actions of European Parliament we cannot understand. Եվրախորհրդարանի գործելակերպը անհասկանալի է, իրականում Եվրախորհրդարանն ավելի ագրեսիվ է Ադրբեջանի հանդեպ, քան Հայաստանի խորհրդարանը։ Երբեմն թվում է, թե այդ բանաձևերը ընդունում է Հայաստանի խորհրդարանը կամ գուցե հայկական որոշ լոբիստական խմբեր որոշակի ազդեցություն ունեն։ Հակառակ պարագայում շատ դժվար է հասկանալ։ David McAllister-ը Ալիևի մեղադրանքներին անդրադարձավ արդեն Երևանում, Ադրբեջանի բողոքները լսել են, բայց դա որևէ բան չի փոխում Եվրախորհրդարանի աշխատանքներում։ Երբ Բաքվում էինք, լսեցին քննադատություն մեր հասցեին, Եվրախորհրդարանը սակայն երրորդ երկրների վերաբերյալ բանաձևեր ընդունելու ավանդույթ ունի, մենք դա արել ենք նախկինում և շարունակելու ենք այդպես, ոմանք կողջունեն մեր բանաձևերը, ոմանք կքննադատեն։ Եվրամիության կառույցներում Հայաստանի շահերն առաջ մղող Հոյդա Եվրոպայի հայդատի հանձնախումբը անդրադառնալով Բաքվում եվրապատգամավորներին նսեմացնելու Ալիևի փորձերին եզրակացնում է։ Սա Եվրամիության օրենսդիր և գործադիր իշխանության համագործակցության բացակայության հետևանքն է։ Երբ օրենսդիրը քննադատում է ռազմական հանցագործություններ իրականացնող մարդու իրավունքները ոտնահարող Բաքվի բռնապետին, իսկ գործադիրը հանկարծակի որոշում է սիրաշահել Ալիևին, Եվրամիությանը փոքր ծավալներով գազմատակարարելու համար։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։ Ծիծեռնակաբերդ այցի մասին գրառման հերացումը Թվիտերից անհարմար վիճակի մեջ է դրել ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նախագահին։ Ամոթանքի խոսքերը նրան հետապնդել են միկրոբլոգում։ Չի ուշացել նաև Թուրքիայի արձագանքը, իրադարձությունների զարգացմանը հետևում է Անահիտ Իվանյանը։ Հայաստանում գտնվող ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նախագահն աչքի ընկել ոչ այնքան իր հանդիպումներով, որքան Թվիտերում արած, ապա ճնջած գրառմամբ։ Աբդուլա Շահիդն իր պաշտոնական միկրոբլոգում կիսվել է Երևանյան այցի օրակարգի բոլոր մանրամասներով, սկսած Հայաստանի նախագահի, արտգործնախարարի, ազգային ժողովի խոսնակի հետ հանդիպումներից մինչև Թումո այցելություն։ Բոլոր գրառումներն իրենց տեղում են, բացի այս մեկից։ Ծաղկեպսակ եմ դրել հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիրում։ Հատուկ շնորհակալություն եմ հայտնում Թանգարան ինստիտուտի տնօրեն Հարություն Մարությանին և Հասմիկ Մարտիրոսյանին Թանգարանում շրջայցի համար։ Թեև տեղադրվելուց մի քանի ժամ անց գրառումն անհետացել է բարձրաստիճան պաշտոնյայի միկրոբլոգից, բայց դրա հետքը դեռ մնում է համացանցում։ Ուսա այլ պատճառ է դարձել, որ Թվիտերյան հայ օգտատերերը գրող են ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նախագահի միկրոբլոգը։ Նրա բոլոր վերջին հրապարակումների տակ անհետացած գրառման սքրինշոթերն են ու անվերջանալի հարցեր, պարզաբանման պահանջներ, ամոթանքի խոսքեր։ Ծաղկեպսակն էլ եք հետ վերցրել, ինչպես այդ գրառումն եք ճնջել։ Արդյոք ՄԱԿ-ն այժմ հերքում է հայոց ցեղասպանությունը թուրքական ու ադրբեջանական ճնշման հետևանքով։ Թուրքական ճնշումն ինչպես միշտ հաղթում է մարդու իրավունքներին։ Խայտառակություն։ Եղեք համարձակ և նորից հրապարակեք Թվիթը, մի վախեցեք օգտագործել ցեղասպանություն բառը։ Ռաֆայել Լեմկինը ստեղծեց այդ տերմինը նկարագրելու հայերի ցեղասպանությունը։ Եվ այս խառնաշփոթի մեջ ցեղասպան երկրի արձագանքը Թուրքիայի արտգործնախարարությունն առանձին հաղորդագրությամբ է անդրադարձել Աբդուլա Շահիդի ծիծեռնակաբերդ այցին։ Դրանում հատուկ շեշտվում է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նախագահությունը ստանձնած պաշտոնյայից ակնկալվում էր, որ ավելի զգույշ և պատասխանատու լիներ այս առումով։ Անահիտ Իվանյան, Երկին այսօր։ Նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը, երբ հայտնի դարձավ Արցախյան պատերազմում հայկական կողմի պարտության և հրադադարի երակողմ հայտարարության ստորագրման մասին Երևանում բազմաթիվ քաղաքացիներ փողոց դուրս եկան։ Նրանք իշխանություններից բացատրություն էին պահանջում։ Այս պահին ազատազրկման են դատապարտվել երկու անձ, որոնք ըստ մեղադրանքի ապօրինի մուտք են գործել կառավարության շենք։ Լուսին Ղազարյանն է թեման մանրամասնում։ Կապիտուլյացիոն հայտարարության ստորագրմանը հաջորդող ժամերին հազարավոր քաղաքացիներ գործող իշխանությունից պահանջեցին պատասխան տալ հողերի հանձնման և զոհված տղաների արյան համար։ Հազարավորներից միայն երկուսը դատապարտվեցին՝ Կարեն Մարությանը 6, իսկ Անրի Սեդոյանը 3 տարվա ազատազրկման։ Նրանց պաշտպանները վերաքննիչ դատարանում կբողոքարկեն վճիռը։ Այդ ամենի մեջ երկու հիվանդ տղա են գտել, բերել, ոնց որ դատել տպավորությունն այդպիսինը։
Այսինքն 3 տարի մեկին են ազատազրկում տվել, 6 տարի մյուսին են ազատազրկում տվել, ընչի համար, երբ որ նայում ես ընդհանուր փաստական հանգամանքները գործի, ակնհայտ էր, մա հիմքում դրել եմ, որ լրատվական կայքերից մեկը ռեպորտաժը հրապարակած եղել, որտեղ երևում է, որ իմ պաշտպանյալը Կարեն Մարությանը, ում իդեպ 6 տարի ազատազրկում են տվել, անցնելիս քացով հարվածում է դռներից մեկին։ Այս մարդիկ մեղադրվում են զանգվածային անկարգության մեջ եւ ապացույց է դրվում մի տեսանյութ, որում զանգված չկա։ Այսինքն, կորեզդիրը չի նախատեսել անկարգություն հանցագործության տեսակ եւ նախատեսել է զանգվածային։ Եթե դուք տեսախցիկի առաջ նկարում եք, որ զանգվածը չկա ախր այդ տարածքում, լավ, լավագույն դեպքում կարելի է դա, ես իհարկե սա իրավական եզրույթ չի, բայց ասեմ, խմբակային անկարգություն լավագույն դեպքում կարող էր մի հատ ոտքով քացով դրանը խփելը դնել։ Ինչ որ զանգված, այդտեղ ոչ մի զանգված էլ չկա։ Կարեն Մարությանը չի համակերպվում մեղադրանքի հետ, մտադիր է դիմել ծայրահեղ միջոցների, հացադուլի, ջրադուլի։ Փաստաբանն ասում է, բազմիցս միջնորդություն է ներկայացրել դատարանին, որ իր պաշտպանյալի նկատմամբ դատաբժշկական փորձաքննություն նշանակվի։ Դատավոր մնացական Մարտիրոսյանը այդպես էլ քննության չառնելով իր միջնորդությունները վճիռ է կայացրել։ Կարեն Մարությանն ու Արի Սեդոյանը զոհերն են այս քաղաքական իշխանությունների, այսպես ասած, գիծը քաշած, իբր թե մի երկու հոգի էլ էսա մեղադրողն, բայց չի լինում զանգվածային անկարգության համար երկու հոգի դատապարտված, որոնք որ քրեական գործով անցնող ապացույցների մեջ զանգվածի մեջ նկարահանվածել չեն։ Նոյեմբերի 9-ի իրադարձություններով դատաքննությունները շարունակվում են կամ բազմաթիվ կալանավորվածներ, փաստաբան Գալիկյանը վստահ է, որ այս գործերը քաղաքական աստառ ունեն։ 2018 թվականի ռադիոտան ջարդուփշու լսած գիտենք, քանի հոգի պատասխանատվության ենթարկվեց, թե այն դեպքում կարելի էր, այս դեպքում չէր կարելի, ես չեմ արդարացնում որևէ ցեմի առարկ, բայց կարելի է անձին պատասխանատվության ենթարկել համաչապ, այսինքն առողջ գնահատական տալ առարկին, ոչ թե ժամանակին խոսք արա, ասում է հոդվածը լիներ, մարդ ոնց էլ լինի կգտնենք, այսինքն ստե կար հոդված, մարդեր պետք որ դատենք։ Նիկոլ Փաշինյանը իր աջակիցներով 2018 թվականին կոտրեց Հանրային ռադիոյի դուռը, բայց կատարվածը հեղափոխություն որակեցին, ոչ թե խուլիգանություն։ Լուսին Ղազարյան, Հերիկ Սիմոնյան, Հայկ Կարապետյան, Երկիրն Այսօր։ Կոփեր սահմանափակ պատասխանատվության ընկերությունը կրկին փորձում է թույլտվություն ստանալ Աճարյան 2 փակուղի հասցեի ընդունավոր արտանետման մետաղաձուլարան կառուցելու համար։ Մետաղաձուլարանի արտանետումները էապես սպառնում են ավան վարչական շրջանի եւ շրջակա տարածքների էկոլոգիային եւ բնակչությանը, առողջությանը։ Ավանի մոտ 10,000 բնակիչները պայքարում են, որ ձուլարանի կառուցումը կասեցվի։ 2021 թվականի սեպտեմբերին շրջակա միջավայրի նախարարությունը բացասական եզրակացություն ներտվել ընկերության ավանում ձուլարան կառուցելու նախագծին։ Ըստ փորձաքննության եզրակացության պարզվել է, որ սանիտարական պաշտպանիչ գոտու համապատասխան հեռավորությունը բնակավայրերից պահպանված չէ։ 10,000-ից ավելի ավանի բնակիչներ ողոքի ձայն են բարձրացրել ընդդեմ Կոփեր ընկերության ձուլարան կառուցելու մտադրության, հակառակ բնակիչների ցանկության ընկերությունը պատրաստվում է այն կառուցել Աճարյան 2 փակուղի հասցեում։ Երևանի քաղաքապետարանը եւ շրջակա միջավայրի նախարարությունը տվել են բացասական եզրակացություն, բայց ընկերությունը, որի սեփականատիրոջ անունը չեն տալիս, համառում է։ Ներկայացուցիչը ավանցիներին առաջարկում է 3,000 դրամ վճարելով հարցում անել եւ իմանալ ով է ընկերության տերը, կրքերը թեժանում են։ Նորից են հարցը տալիս, ովա այս ամենի չի հետևում կանգնած անուն ազգանունը, ովա, անձը, ովա, եթե դուք խուսափում եք այս տան, այս միջավայրը պատասխանել, եթե դες պետքա որ մենք դրանք հետո պատասխան ստանանք, ուրեմն ձեր ոչ մի խոսք, ուրեմն մենք գործում ենք մեզ մանիպուլյացնելու հետ։ Ավանցիներին բացատրություններ հարկավոր չեն, չեն ուզում, որ իրենց երեխաները թունավորոտ շնչեն։ Ավականու անդամ Իզաբելա Աբգարյանը նշում է, Երևանի իշխանությունը ավականին է, բայց ընկերությունը ամեն բան արել է, որ քննարկումներին իրենք չմասնակցեն։ Երևանի օդը այն վիճակում է, որ այլևս որևէ հանք չպիտի բացվի։ Լիովին համաձայն։ Դա եղել է իմ քայլը, հա, այսօր էլ հենց մի ծամասնություն կազմող քաղաքապետարան ուժի մոտեցում է, որ Երևանը օդի ախտոտում մենք այլևս թույլ չենք կարող տալ։ Կոփեր ընկերության ներկայացուցիչ Մանուկ Նիգոյանը անձնական սպառնալիք է տեսնում բնակիչների պահանջի մեջ։ Եղբայր լուր նստի, լսի միջնեկ պասը, լուր նստի, եղբայր լուր նստի, լսի միջնեկ պասը,
Հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը լուծում է առաջարկում. Այդ հողը շատ թանկ հող է։ Վաճառեք, վաճառեք, գնացեք ուրիշտեղ հող արեք, ու այդտեղ այդ ձուլանը կարող, եթե դա ոսկի լիներ, ձեր փաստարակը ավելի պինդ կլիներ, կասեք դա ոսկի է, դա պետք է այստեղ բանը հանքը ստեղծի, հիմա դա հանքի տարածք չի, տակը բան չկա։ Ես չգիտեմ, ում է պատկանում ընկերությունը, բայց դեմ եմ դրա գործունեությանը, հայտարարում է ավանվարչական շրջանի ղեկավար Վահե Հակոբյանը։ Մեր ռեսուրսները ուղղել ենք, որպեսզի կայանա այս քննարկումը ու բնակիչները կարողանան ազատ կամապատվել ու իրենց դիրքորոշումը հայտնել։ Գունավոր արտանետման ձուլարանում նախատեսում են մետաղի ջարդոններից ստանալ մետաղական ալյումի և պղինձ, ինչպես նաև բրոնզի և լատունի ձուլվածքներ, ավանցիները պնդում են, թույլ չեն տալու։ Լուսին Ղազարյան, Հենրիկ Սիմոնյան, Երկիրն Այսօր։ Հարյուրավոր հայ երիտասարդներ աշխարի տարբեր անկյուններից, ընկերասեր մթնոլորտ, առողջ մրցակցություն մարզական հարթակներում։ Այսպիսին էին համահոմնակական 11-րդ մարզախաղերը։ Խաղերի վերջին օրն էլ դիտարժան էր հույզերով տարբեր մարզաձևերում եզրափակիչներին հատուկ կրքերով։ Այդպիսին էին նաև ֆուտբոլի մրցաշարերի գավաթների համար վճռորոշ հանդիպումները։ Լիաննա Սարգսյանն է հետևել ընթացքին։ Արևմտյան Ամերիկայի հոմենեթմենականների ֆուտբոլի հավաքականը եզրափակիչ խաղում 3-1 հաշվով պարտության է մատնել ավստրալահայ երիտասարդների թիմին եւ նվաճել գավաթը։ Այս մենք հիմա հաջորդ celebrate onենք։ Իրենք քիչ մի հոգնած էին, իրենք քիչ մի վերաբոր էին, բայց կուզենք որ մենք ավելի կոնտրոլնել խաղը եւ դղաները փորձեցին իրենց ամենալավը որ կոնտրոլնեն եւ ուրախ ենք այո դաշտի մեջ հաղթանակը, բայց իրար հետ միանալը եւ ընկերական գանկի մեջ ընկերություն ունենալը մեզ համար անիկա ամենալավ բայկար եւ հաղթությունն է։ Ամերիկահայերը ներդրել էին ողջ ուժերը մրցակցին հաղթելու համար, իրենք են խոստովանում համար պայքարեր։ Շատ լավ խաղացողներ էին, շատ ուժեղ, շատ ձիգ խաղացողներ էին եկան, իրանց սրտները տվին էս դաշտին, իրանց սրտները տվին էս խաղին ու շատ լավ խաղացին, իրանց օրը չեր այսօր, բայց էլի իրանց ծափահարում ենք, որ շատ լավ խաղացին իրանք։ Թիմերը հանդիպան հենց սկզբից ֆուտբոլասերներին դիտարժան խաղ են պարգևել, փոխադարձ գրողները հաջորդում էին մեկը մյուսին։ Իսկ մրցակցի դարպասն առաջինը գրավել են ամերիկահայերը, սակայն այդ տրոպեներին արևմտյան Ամերիկայի հավաքականի ուրախությունը երկար չէր տևել։ Առաջին խաղակեսի ավարտին ավստրալացի երիտասարդներին հաջողվել էր հավասարեցնել հաշիվը, երկրորդ խաղակեսում ամերիկահայերի հավաքականը մեծացրել էր ճնշումը, ավստրալահայերը հիմնականում պաշտպանվողի դերում էին, արևմտյան Ամերիկայի հայ երիտասարդ ֆուտբոլիստները արդեն գտել էին Ավստրալիայի հավաքականի դարպասի բանալին։ Եվս 2 գոլ են հեղինակել մրցավարի եզրափակիչ Սուլոցով, էլ արձանագրվել է 3-1 հաշիվն ու հաջորդած պարգևատրման արարողության ընթացքում էլ մարզախաղերի ֆուտբոլի մրցաշարի գավաթը հանձնվել է արևմտյան Ամերիկայի հոմենեթմենականների թիմին։ Ֆուտբոլի ակադեմիայում կայացան նաև ֆուտզալի կանանց և տղամարդկանց մրցաշարերի եզրափակիչները։ Ֆուտզալի կանանց եզրափակչում մրցել են հասկը և կանադահայերի թիմերը։ Խաղն ավարտվել է հասկի ջախջախի հաղթանակով 6-0 հաշվով։ Հետաքրքիր և տպավորիչ խաղ են ցուցադրել ֆուտզալի տղամարդկանց եզրափակչի մասնակիցները, գավաթի համար վճռորոշ պայքարը հարավային Ամերիկայի և Լիբանանի թիմերի միջև էր։ Այստեղ էլ, ինչպես կանանց եզրափակչում, գրանցվել է 6-0 հաշիվը, որի շնորհիվ գավաթին են տիրացել ամերիկահայերը։ Շատ ուրախ ենք, որ Հայաստան ենք, մեր բոլոր միասին, որովհետև բոլոր եղբայր ենք, և շատ դժվար է, որ Հայաստան ճամփորդել և խաղալ, և Ասիա շատ ուրախ։ Սևանը դեռ կանաչ է, այսպես շարունակվելու դեպքում կճահճանա, պնդում են մասնագետները։ Մեր ազգային հարստություն Սևանալիճի էկոհամակարգը տարբեր գործոնների հետևանքով է անմխիթար վիճակում հայտնվել։ Ինչու է կանաչում Սևանալիճը և ինչ քայլեր են ձեռնարկվում հիմնախնդրի լուծման ուղղությամբ։ Ալիսա Մելքոնյանն է լսել մասնագետի կարծիքը։ Տարվա ամենապահանջված եղանակին Կապուտակ Սևանը նորից կանաչել է։ Ըստ մասնագետների, ծաղկումը լճի հիվանդության առաջին ազդակն է։ Պատճառները բազմազան են՝ ջերմաստիճանի բարձրացում, ջրի հանդարտ վիճակ, կենսածին նյութերի քանակ, լճի աղտոտվածություն ու մակարդակի իջեցում։ Մենք ունենք ձկնային պաշարների նկատելի նվազում, ամենատաբար, ասենք, նախորդ
10 տարի առաջ ու հիմա կամ 20 տարի առաջ ու իսկ դա իհարկե տանում է նրան, որ տեղի ունենում ձկան համար սնունդ ծառայող այդ ավելի ներքևի օղակների ավելացում։ Նույնը նաև կարող եմ ասել խեզգետինների պաշարի կրճատմամբ, քանի որ այս օղակը նույնպես կատարում է մաքրող ֆունկցիա։ Սևանում առաջացել ջրիմուռները թունավոր են համարվում, ծաղկած հատվածներում լողալ չի կարելի։ Ուսումնասիրված է այս ծաղկումների տոքսիկությունը, որը ցույց է տվել, որ այո, տոքսիկ են եւ արտադրում են թույններ, սակայն չեմ կարող ասել, թե դա կոնկրետ այնքան առնակությունը այնքան է, որ կազդի մարդու առողջության վրա, թե ոչ, դա չեմ կարող ասել, բայց ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ ծաղկումները ոչ հավասարաչափ են բաշխվում եւ կարան որոշ հատվածներ, որտեղ բավականին մեծ կուտակումներ կան այս ջրիմուռների եւ շատ հնարավոր է այդտեղ բնականաբար կոնցենտրացիան ավելի բարձր կլինի թույների եւ շատ հնարավոր է այդտեղ լինեն առողջապահական բարդություններ, եթե մարդը լողանա։ Բայց սա դեռ ամենը չէ, ծաղկումներն ունեն նաև էկոլոգիական ազդեցություն։ Ջրիմուռները ծաղկման շրջանում փակում են ջրի ողջ մակերեսը, թույլ չտալով, որ արևի ճառագայթները հասնեն մյուս օրգանիզմներին։ Իսկ ծաղկման շրջանից հետո ջրիմուռներն իջնում են ջրի հատակն ու թթվածնային քաղց առաջացնում ձկների համար։ Գոր Գևորքյանը Սևանի ծաղկման ամենաակտիվ շրջանում ուսումնասիրություններ է արել։ Հետևելով եղանակային պայմաններին, մասնագետները նշում են, գլոբալ տաքացման պայմանավորված Էվանի ավազանի վիճակը հնարավոր է ավելի վատ թարանա։ Ու քանի որ կլիմայական պայմանների մեղման ուղղությամբ քայլեր ձեռնարկելը անհնար է, մասնագետներն այլ մեթոդներ են առաջարկում։ Արտաքին աղտոտման համար անհրաժեշտ է հենց այն կենսաբանական մաքրման կայանների կառուցումն ու գործարկումը, քանի որ հենց այս տիպի կայաններն են ընդունակ օրգանական նյութի չեզոքացմանը կեղտաջրերում, և եթե մենք ունենանք այս կայանները, այլևս այդ արտանետվող կեղտաջրերը մաքրվելուց հետո կանցնեն լիճ, կարգավորենք ձկնորսությունը, այսինքն երբ վերականգնվի ձկնային պաշարները, կվերականգնվի սննդային շղթայի հավասարակշռությունը, և մենք այլևս կչեզոքացնենք կամ կնվազեցնենք այդ ներքին աղտոտումները։ Բնականաբար անհրաժեշտ պայման է նաև մակարդակի կայուն բարձրացումը, սակայն որը նույնպես մենք չենք տեսնում, որ կատարվում է պատշաճ կերպով։ Կառավարությունը Սևանը կորցնելու վտանգ հավանաբար չի տեսնում։ Անցյալ տարի մայիսի 10-ին խորհրդարանում վարչապետը հայտարարել էր, որ լճի մակարդակը վերջին 60 տարվա համար կհասնի ռեկորդային ցուցանիշի, սակայն օրեր առաջ տեղեկություն ստացանք, որ Սևանի մակարդակը մինչև այս ամիս իջել է 2 սանտիմետրով։ Ալիսա Մելքոնյան, Տարոն Խանդիլյան, Երկիրն այսօր։ Միասին ամփոփեցինք իրաքնորիա թողարկումը, կհանդիպենք մեկ շաբաթ անց նույն վայրում։